Ավականու հերթական նիստը սկսվեց օրակարգի հաստատմամբ՝ 9 հիմնական և 3 լրացուցիչ հարց։ Օրակարգային հարցերից մեկն էր Պարուշ Սևակ փողոցի Ծուրփակով մտցնեցի եկեղեցին և նրա կառուցապատման ու սպասարկման համար զբաղեցրած հողամասը Մայրաթուրք Սուրբ Էջմիածնին սեփականության իրավունքով անհատույց տրամադրելու մասին որոշման կայացումը։ Այն ընդունվեց միաձայն, այնուհետ հերթ հասավ Գումարի պատմամշակութային արգելոց թանգարան համայնքային ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու որոշմանը։ Արգելոց թանգարանը այսօր նորից վերականգնում ենք, իհարկե փշրունքները մնացե տակը, կփորձենք ուսումնասիրել, հասկանալ, մեր ֆոնդը ունենալ։ Գյումրիում ավտոկայանատեղի Տուրքի վճարման և դրա ու ավտոկայանատեղի նկատմամբ հսկողության իրականացման ձևերը սահմանելու մասին հարցի վերաբերյալ զեկույցով հանդես եկավ Գյումրու քաղաքապետարանի առևտրի և սպասարկման բաժնի պետ Կարեն Պադալյանը։ Նրա խոսքերով փորձելու են ավելի հստակ դարձնել վճարովի ավտոկայանատեղերի գործունեությունը։ Քանի որ տարածքային միջը կամ քաղաքապետն է կամ համայնքային հետագայության կառույցը կամ ավականու որոշմամբ կարող է ծրվել կմների մասին օրենքով հաղորդ ճանաչված կազմակերպությունը, այս քաղաքապետի պարագան քաղաքապետն է որոշում գործակալ նշանակել ու կարգավար նշանակել ինչ-որ բաժնում, որը զբաղվի Տուրքի գանձամբ երեգոյան վճարներով կամ կհանձնվի այլ կազմակերպությունների, որոնք շահեն մրցույթով։ 7 ամիս արտընդհատական պրոցեսների մեջ են և ասում է ծայն բարբարո անապատի։ Հիմա ինչ է լինելու, ոնց որ 4,700,000-ը ընդամենը մեկ անձվա ընտանիքում արագ-արագ լուծեցին, բյուջեից գումարը տարան, և 14 միլիոնը, որը այսօրվա դրությամբ ավտոկայանատեղիներից պետք է հավաքենք, մենք կես տարվա ընթացքում չենք կարող հավաքել։ Էնը չգիտենք հլը, անձի նկատմամբ պետք է որոշում կայացվի, թե համայնքի։ Ավականու միաձայն որոշմամբ դրամական օգնություն հատկացվեց Հաշմանդամների Փյունիկ միության Գյումրու մասնաճյուղին։ Մոտ 100 երեխայի հանգստի կազմակերպման համար դրամադրվեց 400,000 դրամ։ Դրամական օժանդակության որոշում եղավ նաև սոցիալապես անապահով մի քանի ընտանիքի։ Մենք ընդգրկել ենք թվով 85 քաղաքացիների, 33-ը տեղափոխվել է սննդօգնության մեջ, 7-ը մեկ անգամ օգտվել է այդ օգնությունից, 20-ը ընտանիքի մեջ է։ Գյումրի համայնքի 2013 թվականի բյուջեի առաջին կիսամյակի կատարման ընթացքի մասին զեկույցով հանդես եկավ քաղաքապետ Սամվել Պալասանյանը, ըստ նրա բավական լավ հավաքագրում է կատարվել։ Նմանավանդ հուլիս ամիսը, երբ որ մենք այսպիսի ուրեմն նաև հույսեր չունենք, որ հավաքագրում պետք է կարողանանք ունենալ, հիմա արդեն այսօրվանով հավաքել ենք մոտ 81 միլիոն ու կես գումար։ Եվ ընդհանուրը, որ նայում ենք, մոտ 83.3, որը ասենք, որ գովացուցի չէ, բայց համենայն դեպս նորմալ հավաքագրում է այս պահին, որտեղ 82%-ը անցել է։ Ֆոնդային բյուջեի պլանը 100 միլիոն դրամ, կատարել ենք 28,170,000, կատարման տոկոսը 28.2%։ Հիմնական հարցերից բացի նաև մի քանի լրացուցիչ հարց ընդունվեց միաձայն, դրանց թվում էր համայնքի սեփականություն հանդիսացող գույքագրման փաստաթղթերի հաստատումը։ Այնքան բաներ կա, որ չի բացվել, ուսումնասիրողները գնում են, այդ շենքի տեղը չկա, հայտնի չի, քանդածա կամ չգիտես ինչ, ամեն բավականին շատ նախակրթարաններում բնակվում են համայնքի բնակիչներ, հա, եղել է կառավարության որոշում, բայց կեսը սեփականաշնորված է, կես տարածքը համայնքիննա։ Ավականու անդամ Լևոն Պարսեղյանը հանդես եկավ մի քանի առաջարկություններով կապված նիստերի մասին քաղաքացիներին իրազեկելուց մինչև քաղաքապետարանում ավականու նստավայրի ստեղծում։ Անդրադարձավ նաև իրեն հասած մի քանի փողոքների։ Խոսքը գիշերային ակումբների աղմուկի, ղալմաղալի ժողովրդի դժգոհության, հարևանների քնել չկարողանալու մինչև ժամը 2-ը, 3-ը, 4-ը եւ այլն։ Աշխատակազմում, եթե կա համապատասխան բաժին մարդ մասնագետ, խնդրում եմ ուշադիր լինել այդ տեսակ խնդիրներին, հսկել։ Եթե մենք գնանք ասենք, որ դու շատ բարձր երաշխիքն ես միացրել, որը մեր գործառույթների մեջ չի մտնում, իհարկե պետք է գնանք մենք ոստիկանության հետ։ Պարոն Մալխասյան, ուշադիր եղեք, ես մեկ անգամ աշխատեք,